ողջույն սիրելի բարեկամներ, այսօր մեր 2016 թվականի վերջին հաղորդումն է, և այն պիտի լինի մտորումը մի ամբողջ տարվա ընթացքից, թե ուր և ինչպես անցավ մեր 365 օրը, և ինչ սպասելիքներ ունենք մենք նոր տարուց։ Կարծում եմ կյանքում չկա այնպիսի մեկ օր, որի մեջ այդքան հույսի գաղափար խտացված լինի։ Չկա կյանքում մեկ օր, որի վարկյանների մեջ սպասումները և լավատեսությունը այնքան առկա լինի մարդկային հոգուց ներս, ինչպես այդ օրը, դեկտեմբեր 31-ի ժամը 12-ին։ Անցյալ տարի դիմավորեցինք ամեն մեկս մեր հոգու մեջ ունենալով հույսերի մի ամբողջ շղթա։ Թերևս 365 օր անցնելուց հետո որոշ երազանքներ իրականացան, որոշ երազանքներ իրականություն չդարձան, բայց այդ բոլորով հանդերց ապրեցինք մի կյանք, ապրեցինք մի ժամանակահատված, որ ուզեցանք իմաստավորել այնպես, որ թեթեյագնական խոսքերով այն արժեք դառնար մեզ համար։ Հիշում եք Վահան Թեգյանի հաշվեհարդարի բացառիկ գեղեցիկ տողերը, ինձ այս կյանքեն ինչ մնաց, ինչ որ տվի ուրիշին, տարօրինակ այն միայն։ Այսինքն կյանքը ոչ թե նշանակում է միայնը վերցնես քեզ համար, այլ առավել ևս կյանքը իմաստավորես, երբ քեզանից դուրս ևս կարողանում ես այլոց օգտակար լինել, բարի գործել, որովհետև մարդիկ կան, որոնք հաճույք են ստանում, երբ ուրիշներից կողոպտում են, ուրիշներից գողանում են, ուրիշներից վերցնում են այն, ինչ իրենցը չէ, իսկ կան նաև մարդիկ, որոնց համար գերագույն հաճույքն է տալը, արժևորելով իր մարդկային բարոյական կերպարը։ Գիտեք, հաճախ եմ ես մեջ բերում Աստվածաշնչյան այն գաղափարը, թե Աստված մարդուն ստեղծեց իր նման, իր պատկերով, և քանի որ Աստված չունի ֆիզիկական կառուցվածք, հետևաբար պատկերը վերաբերվում է հոգեկանին։ Եթե մենք մեր հոգեկանով նման ենք արարչին, ինքներս ևս պետք է լինենք արարիչներ։ Եվ կարծում եմ մի քանի օրեր հետ վերջ, երբ հնչի զանգակը և ավետվի, թե պատմության գիրկն անցավ 2016 թվականը, այդ պահ կդառնա մեզ համար, ինչ որտեղ ոչ միայն հնդկահավ ճաշակելու, խոզի բուդից օգտվելու կամ ոմանք կոկորդիլոսի չալաղաճները ուտելու, այլ պահ, երբ թեքերանական խոսքերով մենք ինքներս մեզ հարց կտանք, ինչ մնաց ինձ այն 365 օրվանից, որ մենք ապրեցինք։ Ես կարծում եմ այդ 365 օրերի մեջ իր ուրույն տեղը ունի որոշ պարագաներ, առաջին ապրիլյան օրերը, որ իրոք մեզ համար պատմական օր էր, ոչ այն բանի համար, որ որոշ անպատասխանատու անձանց պատճառով
հայրուրից ավելի զոհ ունեցանք, այլ այն բանի համար, թե ինչպես մեր 18-19 տարեկան նոր ձևավորվող երիտասարդները ապացուցեցին, թե ինչպիսի նվիրվածություն ունի հայ մարդը իր երկրի, իր ազգի, իր հայրենիքի նկատմամբ, երբ իրապես վարդանանց ոգին նրանց մեջ, թե մահ իմացյալ անմահություն է, նրանք կարողացան մի քանի օրերում իրենց դրսևորել այնպես, որ բոլորը մնացին ապ ի բերան, թե մինչև ատամները զինված ադրբեջանական բանակը չկարողացավ ծունկի բերել մեր այդ երիտասարդներին, և նրանք ցույց տվեցին, թե ինչ է նշանակում հայ մարդ, թե ինչ է նշանակում հայը իր էությամբ, որի համար սարսափելին ոչ թե մահն է, այլ հայրենիքի գաղափարի խաթարումը, և նրանք 2016 թվականը դարձրեցին պատմական թվական։ Ինչ խոսք, այս տարում եղան նաև այլ բազում զոհեր, որոնց ծնողները ցավոք առիթը ունեցան ողպալու կորուստ իրենց զավակների, բայց ոչ հպարտության զգացումը իրենց մեջ պարուրած կամ ամփոփած, քանի որ նրանց զավակները դարձան ինչ-ինչ ոչ պարկեշտության զոհը, երբ հարբած կամ ինչ-ինչ դեղերի ազդեցության տակ ղեկին նստած գնացին թե իրենց մահվան, և թե այլոց ողբերգության պատճառը դառնալու։ Ինչ խոսք, մեզ համար այս տարին իմաստավորվեց նաև այն բանով, որ մենք ապացուցեցինք մեր բանակի հաստատման, արժևորման տարեթիվը հոբելյանական։ Ապացուցեցինք, որ ճիշտ է, թվով մենք շատ չենք, բայց Աստված մեզ պարգևել է իմաստություն այնպես, որ մեզանից թվով շատ բազում ազգեր չունեն այն հնարավորությունը, ինչ որ փոքր ածու հայ ժողովուրդը։ Կարող եք երևակայել, հիացումով եմ նայում, թե ինչպես, երբ շքերթի ժամանակ անցնում էր հայոց բանակը, և այնտեղ տեսնում էիք անոթաչու հայկական օթանավերը, անոթաչու, այսօր շատ պետություններ կան մեզանից թվով բազմամարդ, բայց նրանց մեջ չկան անձինք, որոնք կարողանային այդ հանճարով ցույց տալ աշխարհին, թե ինչպիսի միտք ունի հայ ազգը։ Անշուշտ եղան հաջողություններ, եղան ձախողություններ, ինձ համար օրինակ ինչ որ տեղ ուրախություն էր և տխրություն, երբ լսեցինք, թե որոշ անձինք, որոնց նկատմամբ վստահություն ունեինք բոլորս, չէին արդարացրել մեր վստահությունը, անձինք, որոնք թվում էր, թե պարտավոր էին մտածելու ազգի հավաքական ձևավորման մասին, իրականում նրանք տարապել էին անձնական շահի ձևավորման մասին։ Եվ բարեբախտաբար արդարությունը, եկավ իր ձայնը բարձրացնելու,
որպիսի անարդարությունը չեզոքացնելով երկիրը ձևավորենք այնպես, որ չամաչենք, թե այս ողբերգական ժամանակաշրջանի մասնակիցներն ենք եղել, որ անկախություն հայտարարելուց հետո երկիրը տարել ենք ոչ թե դեպի առաջ խաղացում, այլ տարել ենք դեպի նահանջ։ Ես կուզենայի իրոք, որ ամեն մեկ պատասխանատու անձնավորություն, որ իր ուսերին է վերցնում նախարար լատիներով մինիստր լինելու լուծը, հասկանար, որ մինիստր չի նշանակում ազգին ծառայեցնել իշահ իրեն, այլ մինիստր նշանակում է ծառա ժողովրդի, ծառան հայրենիքի, որը ինը պաստ հավաքականության առաջ խաղացման, ինը պաստ մեր ազգի և հայրենիքի պիտի ծառայի և ոչ թե ծառայեցնի, և այն բոլոր գործընթացները, որ այսօր տեղի են ունենում մեր կյանքից ներս, գոնե վերջին ժամանակաշրջաններին, ինչ որտեղ մեզ հույս են տալիս, որ վաղը պիտի լինի ավելի լավ պայմաններ, չնայած, երբ նայում ենք 2016 թվականի քաղաքական քարտեզին, տեսնում ենք, թե իրականում ժողովրդավարություն անվանտակ ինչպես է ոտնակոխվում այդ գեղեցիկ գաղափարը, երբ տեսնում ենք արդարության անվանտակ ինչպես է լլկվում արդարությունը, երբ տեսնում ենք մարդու իրավունքների անվանտակ ինչպես են դժբախտանում երեխաները կորցնելով իրենց ծնողներին, ակամա հարցնում ես, օրեր են մարդկության առաջ խաղացման, թե օրեր են ողբերգության։ Այն արցունքոտ աչքերը, որ տեսնում ես Սիրիայում ապրողների դեմքերին, մտածում ես ավելի առաջ խաղացման կանխման, քան իրոք առաջ խաղացման մասին։ Երբ տեսնում ես աշխարի տարբեր ծագերում տեղի ունեցող ողբերգությունները, երբ տեսնում ես միջին արևելքից դեպի արևմուտ փախած, այնտեղ ապաստան գտած անձանց, որոնք անարդարությունից փախչելով գնում են արևմուտք և անարդարություն են իրականացնում իրենք այնտեղ բռնություններով, ակամայից հարց ես տալիս, ուր է հասել մարդ Արարածը, որը թևակոխել է 21-րդ դար։